Այսօր միասին խուզարկուի աշխատանք ենք անելու։ Երբ գողություն, պողոպուտ կամ սպանություն է լինում, խուզարկուները անցնում են գործի, պարզելու, թե ով է դա արել։ Նրանք այն մարդիկ են, ովքեր ապացույցներ են փնտրում, որ բացահայտեն ճշմարտությունը։ Նրանք ուզում են բացահայտել, թե իրականում ինչ է տեղի ունեցել, քանի որ երբեմն դեպքերն այնպես չեն լինում, ինչպես երևում է։ Զատիկը օրացույցում նշված տոն է, որի ժամանակ մենք հիշում ենք Տեր Հիսուսի մահը, որը տեղի ունեցել մոտավորապես 2000 տարի առաջ։ Նախաչափայտի վրա գանվեց ինչպես հանցագործը։ Ռոմեացի հարյուրապետը, ով դիտում էր կատարվածը, ասաց. «Իրապես այս մարդն արդար է»։ Հիսուսն անմեղ էր։ Նա ավելի անմեղ էր, քան քո ճանաչած ամենաբարի մարդը, քանի որ նա երբեք ոչ մի վատ բան չէր մտածել, ասել կամ արել, սակայն նա որպես հանցագործ խաչի վրա գանվեց։ Ո՞վ արեց դա։ Սա մեր խուզարկուներիս աշխատանքն է, որ պարզենք։ Մենք պետք է ապացույցներ փնտրենք և խորը մտածենք։ Մենք ունենք արկղեր, որոնց վրա գրված է ապացույց, իսկ ներսում կարևոր ապացույցներ կան։ Ինչպես նաև մենք օգտագործենք տեղի ունեցածի մասին պատմող պատմություն, որը գրված է տեղի ունենալուց անմիջապես հետո։ Այն 100%-ով ճիշտ է և ոչ մի սխալ չունի, որը խուզարկուի համար շատ կարևոր է։ Այն գրված է Աստվածաշնչում։ Մենք հիմնականում կօգտագործենք այն հատվածը, որ գրված է Մաթեոսի ավետարանում։ Տեսնենք, ինչ կա առաջին արկղում։ Հրեա տղամարդիկ աղոթելիս հատուկ հագուստ էին հագնում, որի անկյունում երկար ծոպ էր կախված։ Հրեա կրոնական առաջնորդները երկար և երևացող ծոպեր ունեին իրենց աղոթքի հագուստի վրա։ Նրանք ուզում էին ցույց տալ, թե ինչքան շատ են աղոթում։ Բայց արդյոք կրոնավոր մարդիկ, ովքեր այդքան շատ էին աղոթում, կարող էին Հիսուսի դեմ լինել։ Այդ գլխավոր քահանաներն ու ավակները և ամբողջ ատյանը սուտ վկայություններ էին փնտրում Հիսուսի դեմ, որ սպանեն։ Նրանք Հիսուսին ատյան էին տարել, իսկ նրանք որպես դատավորներ էին այնտեղ։ Ինչ ես կարծում, դա արդար դատ էր։ Ոչ, նրանք ասացին, Հիսուսը արժանի է մահվան։ Իսկ հետո թքեցին նրա երեսին ու բռունցքով խփեցին։ Ինչու էին նրանք այդքան դեմ Հիսուսին։ Երբ նա ասաց, որ ինքն Աստծո որդին է, և Աստծո հոր հետ մեկ է, նրանք կատաղեցին և ատելությամբ լցվեցին։ Նրանք չէին կարողանում հավատալ, որ Հիսուսն իրոք Աստծո որդին է, ինչպես ինքն է ասում։ Նրանք չէին հավատում, որ նա Աստված է։ Դուք պետք է նաև հիշեք, որ կրոնական առաջնորդները սահմանափակ կարողություններ ունեին։ Նրանք միայնակ ոչ կարող էին ձերբակալել, ոչ էլ սպանել Հիսուսին։ Իսկ դուք ի՞նչ կարծիքի եք, խուզարկուներ։ Արդյոք նրանք որևէ կապ ունեին Հիսուսի մահվան հետ։ Այո, նրանք կապ ունեին։ Կրոնավոր առաջնորդները կարող էին սխալվել։ Նրանք սխալվեցին, երբ չհավատացին Աստծո խոսքին, որը գրված է Աստվածաշնչում։ Հիմա տեսնենք, թե ինչ ապացույց կա երկրորդ արկղում։ Գիտեք, թե ինչի հետ կապ կարող է ունենալ այս ապացույցը։ Այստեղ 30 հատ մետաղադրամ կա, և մենք Աստվածաշնչում կարդում ենք ճիշտ նույն քանակությամբ արծաթի կտորների մասին։ Աստվածաշնչում այսպես է գրված. «Այն ժամանակ 12-ից մեկը, որին Հուդա Իսկարիովտացի էին անվանում, գնաց գլխավոր քահանաների մոտ ու նրանց ասաց. «Ինչ կտաք ինձ, եթե ես նրան մատնեմ ձեզ»։ Եվ նրանք 30 կտոր արծաթ խոստացան նրան, և այդ պահից հետո նա մի առիթ էր փնտրում, որ Հիսուսին մատնի։ Սա շատ կարևոր ապացույց է։ Հուդային գումար տվեցին, որ ասի Հիսուսի թշնամիներին, թե որտեղ է նա։ Նա նույնիսկ հատուկ նշան էր մտածել, որ իմանան, թե ում պետք է ձերբակալեն։ Դա մեկ համբույր է լինելու։ Հուդան 3 տարի Հիսուսի հետ էր եղել։ Նա տեսել էր, թե ինչպես է Հիսուսը ամեն օր կատարյալ կյանք ապրում։ Նա Հիսուսի 12 աշակերտներից մեկն էր, բայց նա մատնեց իր ուսուցչին։ Նա ավելի շատ գումարը սիրեց, քան Հիսուսին։ Դեպքերից հետո նա շատ վատ զգաց իրեն իր արածի համար, նույնիսկ փորձեց գումարը վերադարձնել կրոնական առաջնորդներին։ Նրանք մերժեցին, իսկ Հուդան դրանք դեն նետեց։ «Խուզարկուներ, ինչ եք կարծում,
Նա այդ քայլով կարողացավ դեն նետել իր կատարած մեղքը։ Հուդան և կրոնական առաջնորդները չէին կարող մահապատճի դատապարտել Տեր Հիսուս Քրիստոսին։ Նրանք կառավարության մեջ չէին ընդգրկված։ Հռոմեացիներն էին կառավարում երկիրը։ Իսկ հիմա տեսնենք, ինչ ապացույց կա երրորդ արկղում։ Թաս? Իսկ սա ինչ է նշանակում։ Ես Աստվածաշնչից մի քանի հատված կկարդամ, որը մեզ կօգնի հասկանալու։ Լավ մտապահեք։ Միայն Աստվածաշնչում կարող ենք գտնել բոլոր ժամանակների ամենաճշգրիտ ապացույցները։ Եվ Հիսուսը կանգնեց կուսակալի առջև և կուսակալը հարցրեց նրան ու ասաց. «Դու ես հրեաների թագավորը»։ Եվ Հիսուսը նրան ասաց. «Դու ասացիր»։ Պիլատոսը նրանց ասաց. «Իսկ ինչ անեմ Հիսուսին, որ Քրիստոս է կոչվում»։ Բոլորն ասացին. «Թող նա խաչվի»։ Եվ կուսակալն ասաց. «Բայց ինչ չար բան է արել»։ Իսկ նրանք էլ ավելի էին աղաղակում ու ասում. «Թող խաչվի»։ Պիլատոսը, տեսնելով, որ ոչինչ չի օգնում, այլ խռովություն է առաջացնում, ջուր վերցրեց, ձեռքերը լվաց ժողովրդի առաջ և ասաց. «Ես այս արդար մարդու արյունից անպարտ եմ, դուք գիտեք»։ Մտածեք այն ճնշման մասին, որ կար Պիլատոսի վրա. Եթե նա ազատ արձակեր Հիսուսին, մեծ խնդիրներ կլինեին Երուսաղեմում, դա կայսրին դուր չէր գա, և Պիլատոսը կարող էր կորցնել իր աշխատանքը։ Դե խուզարկուն էր, մտածեք ապացույցի շուրջ. Արդյոք Պիլատոսը Տեր Հիսուսի մահվան մեջ մասնաբաժին ուներ։ Իհարկե ուներ։ Իսկ չորրորդ արկղում մի ուրիշ ապացույց ունենք. Հին մեղ։ Ինչ կապ ունեն մեղերը Տեր Հիսուսի մահվան հետ։ Եկեք Աստվածաշնչում տեսնենք, որտեղից կարող ենք իմանալ ամենաճշգրիտ ապացույցները։ Ուշադիր լսեք, թե ինչ արեցին հռոմեացի զինվորները։ Եվ փշերից պսակ հյուսեցին ու դրեցին նրա գլխին, և մի եղեք նրա աջ ձեռքը, ու ծնկի գալով նրա առաջ ծաղրում էին ու ասում. «Ողջույն քեզ, հրեաների թագավոր»։ Վերցնում են եղեկը և հարվածում նրա գլխին, և ծաղրելուց հետո նրա վրայից հանեցին վերարկուն և իր հանդերձները հագցնելով տարան նրան խաչելու։ Հիմա մենք բավականաչափ ապացույցներ ունենք, որ հռոմեացի զինվորներն են սպանել Հիսուսին։ Բայց նրանք ընդամենը հրաման էին կատարում։ Այն մարդը, ում պատասխանատության տակ էին զինվորները, հռոմեացի հայրապետն էր, ով հսկում էր իր մարդկանց և հեռվից դիտում էր իրադարձությունները։ Նա տեսավ, որ Հիսուսը մյուսների նման չէ, ում խաչն էին բարձացրել։ Նա ոչ հայհոյում էր, ոչ երդվում։ Հիսուսը ընդունեց այն, ինչ կատարվում էր իր հետ։ Հայրապետը զգաց այն երկրաշարժը, որ տեղի ունեցավ Հիսուսի մահվան պահին։ Աստվածաշնչում կարդում ենք. «Իսկ հայրապետը և նրա հետ Հիսուսին հսկողները, երբ տեսան երկրաշարժն ու պատահածները, սաստիկ վախեցան և ասացին. «Ճշմարիտ է, որ նա Աստծո որդին էր»։ Նա նույնպես նայեց ապացույցները և հասավ ճիշտ եզրակացության. «Ահա թե ով է Տեր Հիսուս Քրիստոսը, Աստծո որդին»։ Բայց արդյոք այս հռոմեացի հայրապետը և նրա մարդիկ մասնակցություն ունեցան Հիսուսի մահվան մեջ։ Խուսարկուն էր, ինչ եք կարծում։ Այո, մասնակցություն ունեին, դուք ճիշտ եք։ Լավ խուզարկուն միշտ ավելի շատ ապացույցներ է փնտրում, քանի որ հաճախ գործն այնքան հեշտ չէ, որքան թվում է։ Ես մի քանի հարց ունեմ։ Հիսուսի պես հզոր մեկը արդյոք չէր կարող այդ իրավիճակից խուսափել։ Աստված, Հայրը, սիրում էր իր միակ որդուն։ Ինչու՞ն այդ դաժանությունը չկանգնեցրեց։ Միգուցե մեր հաջորդ ապացույցը օգնի մեզ։ Այն եբրայերենով է գրված։ Հին կտակարան այս լեզվով էր գրվել։ Միգուցե սա մի բան է, որ գրված է հին կտակարանում։ Այն գրված է Եսայի 53:10-ում. «Տերը հաճեց նրան ճզմել, վշտի մատնել»։ Աստված սիրում էր իր միակ որդուն։ Նա այդ մասին բարձրաձայն ասաց ամպի միջից, երբ Հիսուսը մկրտվում էր։ Աստված նաև սիրում էր այն մարդկանց, ում Հիսուսը փրկելու էր։ Նրանց մեղքերի ներման միակ միջոցը Հիսուսի մահն էր։ Մինչ Հիսուսը գանված էր խաչապայտի վրա, ամենասարսափելի բանը, որ նա զգաց, Աստծո կողմից մեղքի պատիժն էր։ «Երբևէ մտածել ես, թե Աստված քեզ որքան է սիրում»։
Եվ որ դու նրա մտքում էիր, երբ նա քո մեղքերի համար պատժում էր իր սիրելի որդուն. Այո, եւ կրոնական առաջնորդները, եւ Հուդան, եւ հռոմեացի զինվորները իրենց մասն ունեին Տեր Հիսուսի մահվան մեջ. Բայց նրանք ոչինչ չէին կարող անել, եթե դա Աստծո ծրագրի մեջ չլիներ. Աստվածաշունչն ասում է, որ այս ծրագիրը կար դեռևս այն ժամանակվանից, երբ Աստված չէր ստեղծել երկիրը. Հիսուսը համաձայնվեց իր հոր ծրագրի հետ։ Նա ասաց, որ զորություն ունի իր կյանքը տալու, ապա նորից կյանքի վերադառնալու։ Ուրեմն խուզարկուներ, պարզ դարձավ, որ Հիսուսի մահը Աստծո ծրագիրն էր։ Մեզ մնաց վերջին ապացույցը։ Եթե հիմա հայելու մեջ նայես, ում կտեսնես։ Քեզ կտեսնես։ Եթե ես էլ հիմա նայեմ հայելու մեջ, ինձ կտեսնեմ։ Սա ինձ հիշեցնում է, որ ես էլ բաժին ունեմ Հիսուսի մահվան մեջ։ Ես եւ դու նույնպես Հիսուսի մահվան հետ կապ ունենք։ Նա մահացավ մեր մեղքերի համար, մեր եսասիրության, մեր վատ պահվածքի, մեր ստերի, մեր աննազանդության, մեր վատ խոսքերի։ Եթե երկրի վրա մեղք չլիներ, Հիսուսը չէր մահանա։ Եթե նա առանց մեղքի անմեղ չլիներ, ապա նա մեր փոխարեն չէր կարող մահանալ։ Ոչ ոք չի կարողացել եւ չի կարողանա դա անել։ Ուրիշ ոչ մեկը մեզ այդքան չի սիրել։ Արդյոք հասկանում եւ հավատում ես, որ Աստծո որդին քեզ այդքան շատ է սիրում, որ իր կյանքը տվեց քեզ համար։ Հայելին մեզ հիշեցնում է, որ նաև մեր կյանքի մեջ նայենք։ Հաճախ մենք նախընտրում ենք գնալ մեր ուզած ճանապարով, Աստծո ճանապարի փոխարեն։ Մենք գիտենք, որ եսասիրությունը, սուտ խոսելը, խարդախություն անելը կամ վիրավորելը սխալ է, սակայն մենք հաճախ անում ենք այդ ամենը։ Աստված ասում է, որ մենք բոլորս դարձել ենք մեր ճանապարհներից։ Տեր Հիսուս Քրիստոսը մահացավ, որ մարդկանց միացնի Աստծուն։ Երբ հավատքով ընդունես, որ Հիսուսը Աստծո որդին մահացել է քո մեղքի համար, նա կների քեզ եւ կդառնա քո Տերն ու Փրկիչը։ Իսկ եթե արդեն հավատացել ես Տեր Հիսուսին, մտածիր այսօրվա ապացույցների մասին եւ համոզված եղիր, որ քո Փրկիչը ողջ է։ Շարունակիր հնազանդվել նրան, կատարելով նրա պատվերները։